Լորո Ֆորտունա հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Լորո մարզի 89 համայնքում սպասվում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, Վանաձոր, Ստեփանավան և Տաշիր քաղաքներում կընտրեն քաղաքապետ, մնացած համայնքներում էլ հավաքանու կազմ ու համայնքի ղեկավար։ Քարոզարշավը պաշտոնապես կավարտվի 3 ժամից, 20 օրը հավանաբար բավական էր հասարակությանը որոշում կայացնելու համար։ Լորեցու ասաց, բարով խերով 3 ժամն էլ կանցնի ու 1 օր կլռեն քարոզչական ձայները։ Հոկտեմբերի 2-ին էլ բոլորս 1 մարդու նման կկատարենք մեր քաղաքացիական պարտքը, բայց մինչ այդ կան կառույցներ, որոնք եզրակացություններ են անում և հարցումների միջոցով պարզում, թե ով հաջողության կհասնի, օրինակ Վանաձորի թիմ ընտրություններում։ Ինչու Վանաձոր, որովհետև հայտնի է, որ այստեղ ընտրությունները կանցկացվեն նոր ընտրակարգով, որն էլ իր հերթին առավել լարված ու հետաքրքիր դարձրեց Քարոզարշավը։ Այսպիսով սոցիոլոգիական հարցումներ Վանաձորում, ով կդառնա մարզկենտրոնի քաղաքապետը ըստ Smart Richards ընկերության, Գոհար Մովսիսյանի ռեպորտաժը։ Հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին ընդառաջ 2016 թվականի սեպտեմբերի 25-ից 27-ը Smart Research ընկերությունն իրականացրել է սոցիոլոգիական հետազոտություն Վանաձոր քաղաքի բնակչության շրջանում հասարակական ընկալումների և նախընտրական միտումների վերհանման նպատակով։ Հետազոտությանը մասնակցել է 383 հարցվող, որոնցից 48.5%-ը տղամարդիկ, իսկ 51.5%-ը կանայք։ Հարցվողների 52%-ը ունի բարձրագույն կրթություն, ինչպես վկայում են հետազոտության արդյունքները, առաջիկա ընտրություններին կանայք ավելի ակտիվ կմասնակցեն, քան տղամարդիկ։ Սա համապատասխանում է ընդհանուր հանրապետական մասշտաբով կանանց և տղամարդկանց բաշխմանը, այսինքն ընտրանքը ներկայացչական է։ Մենք ունենք կրթության բաշխումը, ինչպես տեսնում եք, 52%-ը բարձրագույն կրթություն ունեն և փորձել ենք ըստ տարիքային բաշխումներ տալ, սա ընդհանուր սոցիալ-դեմոգրաֆիական հարցերն են։ Հետազոտության նպատակներից է դուրս բերել Վանաձոր քաղաքում առկա հիմնախնդիրները, հարցվողների 26%-ը առանձնացրել է ճանապարհաշինության խնդիրը, ասֆալտապատման վատ որակը, 12.3%-ը աղբահանության հետ կապված խնդիրները, 6.4%-ը համատիրությունների վատ աշխատանքը։ Հարցվողների 76%-ը նշել է, որ միանշանակ մասնակցելու են հոկտեմբերի 2-ին կայանալիք թիմ ընտրություններին, սակայն այս ցուցանիշը կարող է փոփոխվել, հիմնականում նվազել 10%-ի չափով, կախված մի շարք գործոններից և մասնավորապես տվյալ օրվա եղանակային պայմաններից, ասում են հետազոտություն իրականացնողները։ Իսկ հարցին, թե որ կուսակցությանը կտակ ձեր ձայնը առաջիկա ընտրություններին, հարցվողների 23.4%-ը նշել է Հայաստանի Հանրապետական, 11.3%-ը Լուսավոր Հայաստան, 5.5%-ը Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Հարկ է նշել, որ հարցվածների 90.3%-ը կայացրել է վերջնական որոշում։ Մենք հետազոտությունը իրականացրել ենք Վանաձոր քաղաքի 18-ից բարձր բնակչության շրջանում, իրականացրել ենք 383 հարցումներ, որը թույլ է տալիս 5%-ով արդյունքները ներկայացնել։ Սա այն նշանակում է, որ ցանկացած արդյունք, որը հիմա կներկայացնենք մենք, պլյուս-մինուս 5% շեղման հնարավորությունը այսպես տալիս։ Ըստ հետազոտության արդյունքների Վանաձորի քաղաքապետի պաշտոնում ցանկալի թեկնածու է համարվում Մամիկոն Ասլանյանը 47.6%-ով, Քրիստ Մարուկյանը 14.1%-ով, երրորդ տեղում Արամ Խաչատրյանն է 3.6%-ով։ Հարցման մասնակիցները նշել են նաև այն հատկանիշները, որոնց հիման վրա կատարել են իրենց ընտրությունը։ Այսպիսով Մամիկոն Ասլանյանը ըստ հարցման արդյունքի գրագետ, կիրթ, խելացի, վստահելի, փորձառու, լավ համբավ ունեցող թեկնածու է։ Քրիստ Մարուկյանը վստահություն, հավատներ շնչող փոփոխություններ բերող կիրթ խելացի, Արամ Խաչատրյանը որպես ընդդիմադիր հայացքներով աչքի ընկնող գրագետ, լավ համբավ ունեցող թեկնածու։ Հարցման մասնակիցները պատասխանել են ընդհանուր առմամբ 10 հարցի, այդ թվում քաղաքում առկա խնդիրները, որ քաղաքական ուժը կարող է լուծել։ Հարցվողների 39.1%-ի կարծիքով ոչ մի կուսակցություն չի կարող լուծել քաղաքի հիմնախնդիրները, իսկ 9.8%-ը հիմնախնդիրների լուծումը կապում է Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ, 2.3%-ը Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախաձեռնությամբ այսօր Լոռու մարզում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, այս այցի նաև Լոռու մարզում 20 օր անցկացված Քարոզարշավի մասին զրուցելու եմ 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանի հետ, բարև ձեզ, պարոն Պապանյան։
Շնորհակալություն, որ պարոն Մուկուչյանին ճանապարհելուց անմիջապես հետո կարողացաք ժամանակ գտնել մեր տաղավար այցելելու համար և որն էր այցի պատճառը, ինչու հրավիրեցիք նրան։ Ուրեմն, ինչպես գիտեք, հոկտեմբերի 2-ին կայանալու է Վանաձորի ավականու ընտրություններ, առաջի անգամ է անցկացվելու այս ֆորմատով, այսինքն մեր քաղաքացիները ընտրելու են ավականու կուսակցությունների տեսքով, որից հետո պետք է ընտրվի քաղաքապետը։ Ուրեմն դասընթացներ նախատեսված չէր անցկացնել և պարոն Մուկուչյանի այցի նպատակն էր, իհարկե մեր նախաձեռնությամբ, որ հանդիպում կազմակերպվի հանձնաժողովի նախագահների և քարտուղարների հետ, պարզաբանվի մեկ անգամ ևս ընտրության կարգը, ուրեմն անցկացման մեխանիզմը և պատասխանվի հարցերին։ Շատ բարի, եւ մինչեւ ընտրության կարգին կանադառնանք, ես ունեմ անդառնանք անցած 20 օրվան քաղաքարշավին, ինչպես անցավ, արդյոք կուսակցությունները թույլ տվեցին խախտումներ, որոնք արձանագրվեցին, փոքրիկ ամփոփում խնդրում եմ։ Առողջ մթնոլորտում անցավ հիմնականում, ուրեմն քարոշչությունը, կար նաև հակաքարոշչություն, որը օրենքով արգելված չէ, ուրեմն միակ բաստողումները, որ կուսակցությունները թույլ տվեցին, դա այն էր, որ սահմանված վայրերում փակցնում էին ուրեմն իրենց պլակատները, որը օրենքով նախատեսված չէ, և մենք փորձեցինք այդ բոլոր թերությունները, բաստողումները վերացնել, հասարակական տրանսպորտի մեջ էր փակցված, հիմնականում երկու կուսակցության թեկնածուների ուրեմն լուսանկարները փորձեցինք անել, այս պահին էլ մեր աշխատակիցները և քաղաքապետարանի աշխատակիցների միջոցով ռեդե կազմակերպել խանութներից հանելու բոլոր պլակատները։ Շատ բարի, ասենք չի կարելի։ Կարող ենք ասել, որ առանց շատ լուրջ խոչընդոտների ամփոփված է 20 օրը և լրության օրվանից հետո արդեն գնում ենք ընտրության, այսպես պաշտպանող լրության օրը, վաղը քարոշչություն չկա և մյուս օրը արդեն ընտրություններ։ Շատ բարի, և ամենակարևորի մասին, համամասնական նոր ընտրակարգով է Վանաձորում իրականացվում ընտրությունը, ինչպես պետք է քաղաքացիները կատարեն իրենց ընտրությունը եւս մեկ անգամ կարգը հնարավորինս հանգամանալից, որպեսզի խնդիրներ չունենանք։ Ուրեմն շատ կարևոր հարց եք բարձրացնում, որպեսի ժողովրդի կամքը կատարվի, այսինքն անվավեր քվեաթերթիկների թիվը հնարավորինս պակասի, ես կխնդրեի մեկ անգամ ևս ցուցադրել ուրեմն նմուշը քվեաթերթիկի, սա քվեաթերթիկի նմուշն է, ինչպես տեսնում եք, գրած է կուսակցություններ և տվյալ կուսակցության երեքական, ուրեմն առաջի, երկրորդ, երրորդ համարի անուն, ազգանուն, հայրանունները։ Ուրեմն մեր քաղաքացիները նշում պետք է կատարեն դրանից հետո դրված բանդակի մեջ, որ կուսակցության և որ թեկնածուին ուզում են ձայն տալ, միայն բանդակի մեջ, եթե անունների դիմաց որևէ նշում եղավ, ավելորդ գրառում եղավ, այդ քվեաթերթիկը կհամարվի անվավեր և այդ մարդու ձայնը կգործի։ Մեկ անգամ ևս ուզում եմ ասել, կա գնացել է հակաքարոշչություն, որը ասեցի արգելված չէ, ուրեմն կուսակցությանը ձայն տալով դուք ընտրում եք քաղաքի ղեկավար, առաջնորդվեք այդ սկզբունքով, դուք ոչ թե պատգամավոր եք ընտրում, որ ազգային ժողովում աշխատի, այլ դուք ընտրում եք ավականի, որի միջից պետք է ընտրվի համայնքի ղեկավարը հետագա 5 տարիների համար, և ձայնը տվեք այն կուսակցությանը, որ առաջի համարին դուք ցանկանում եք տեսնել համայնքի ղեկավար։ Եթե մեկից ավելի գրառումներ էլ եղավ, էլի անվավեր է դառնալու քվեաթերթիկը, և նշանը պետք է դրվի այս անգլերեն վետարի նշանը, սա նորություն չէ, միշտ եղել է, ու ինչ նշան եթե դրվեց, էլի անվավեր է համարվելու։ Շատ բարի, շնորհակալություն, և եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ կարևոր բան դուրս մնաց, ինչ ունեք ավելացնելու։ Մեկ անգամ ևս կրկնում եմ, աշխատեք անվավեր քվեաթերթիկ չսարքել, այլ բան ես չունեմ ասելու։ Մենք ձեր բոլորի ձայնը, քվեաթերթիկների ձեր տված ձայնին տեր կկանգնենք, և եթե դուք իրոք ձայն եք տվել առանց խախտելու, իմացեք, որ ձեր ձայնը չի կորչի, կհաշվարկվի, որ դուք ցանկանում եք տեսնել քաղաքապետի թեկնածուի օգտին։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնում եմ իմ զրուցակիցը 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանն էր, հիշեցնեմ նաև, որ Լոռու մարզում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, մեր նկարահանող խումբը ևս արդեն վերադարձել է և պատրաստ է հեռարձակման հարցազրույց վերջինիս հետ։
Ca bolor ca căcanu jure vorm masnac cum ei nedra pai care nu nețan nara voriționi în stragrele nercaiasne lui Han Ruțiana. Nu întanul armam, date lofte herapare acum ne riste din un bohoc ne rispet ca pasta duranți bața ca ițăniță stelția, voi te bunețele în mie în Iezachi Depcher, într-o arăți ca ei nedra ca nazna jehovă și ată area că sta în draja ștuțean miști arza ganchele ți-a îngățat hântirnerin, e date lovai tamenit care le pastel vor într-o bai care întrațav într-o canul în zgârcov am regârbat normerii uscăzbuncnerii zahman. Te inch lorva molorak naisor aispisin er, hishenk vor hoctemberi 2-in hajortelu e hoctemberi 3-e, hishenk naev vor vorkan el mets e hetakshrutyune tegakan inknakaravarman marminneri indrutyunneri nkatmamb varkyan ankam chpetk e morananq Hayastani phkhrun khagaghutyan masin. Usti ev mer nersum khagaghutyan pantsnenk ais portsutyune vorin indrutyun enk anvanum. Entrenk ev miasin napastenk mer hamayinkneri u marzi naev yerkri zargatsmana. Մոլորակ լրատվականը այսպիսով ավարտում է իր աշխատանքը Ֆորտնայ ռուստանգերության եթերում 23-15-ին, տեսակետում Կարեն Արշակյանի հյուրն է լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։